Հարգելի դիտողներ, միջտեսանյութին անցնելը խնդրում եք սեղմեք լայք և բաժանորդագրվեք մեր ալիքին։ Մահացել է Արթուր Գրիգորյանը։ Մահացել է հայ կոմպոզիտոր, Հայաստանի ժողովրդական արտիստ Արթուր Գրիգորյանը։ Կոմպոզիտորը ծնվել է 1958 թվականի հուլիսի 31-ին։ Գրիգորյանը հեղինակել է բազմաթիվ երգեր, մանկական մյուզիկլներ, մասսայական միջոցառումներ, փառատոններ, թեմատիկ և էստրադային համերգներ։ Պարգևատրվել է Հայաստանի և Արցախի պետական նորակալագրերով և մրցանակներով։